Հարգելի նախագահություն, հարգելի գործընկերներ, հայտնում ձեր ներողամտությունը, որովհետև շեղվելու եմ թեմայից։ Սյունիքը դարձել է Հայաստանի կիզակետը։ Ես հասկանում եմ բոլոր պատճառները, թե ինչու ենք այսպես ազգովի դարձել Սյունիքագետ։ Բայց մի շատ կարևոր բան մենք անտեսում ենք։ Սյունիքը մեր ոչ թե պառակտող աշխարհամասը պիտի լինի Հայաստանի, այլ առնվազն հիմա միավորող։ Ալիևյան նկարտումների ֆոնին որոշ ուժեր շարունակում են պրկված պահել մեր քաղաքացու նյարդերը, կեղծ լուրեր տարածել Սյունիքի մասին, փորձելով ահաբեկիչ նոտաներ ուղղել Սյունիք։ Ու դա անում են հայրենասիրական լոզունգներով։ Ձեր ահաբեկիչ նոտաները, հարգելիներս, փշրվում, թափվում են հենց զանգերի մոտ։ Ձեր էժան ինքնահաստատումներով հեռու մնացեք Սյունիքից։ Մենք հիմա պետք է, որ Արցախը Հայաստանին միավորելու քայլերով զբաղված լինենք, մինչդեռ Սյունիքը տարանջատելու փորձեր են արվում։ Եթե ձեր հաշվարկները այն է, որ մարդիկ կորցրել են իրենց հիշողությունը, գուցե այդտեղ էլ սխալվում եք։ Տարիներ շարունակ նաև Սյունիքում իշխանական բոլոր լծակներով մարդկանց ստիպել են անել այն, ինչ ուզել են, մարզպետարանից մինչև տիմ են ստիպել։ Այո, ինձ էլ են աշխատանքից ազատել միայն նրա համար, որ հանդգնել էի դեմ կանգնել պարտադրանքին ու չընտրել ազգային ժողովի իրենց ասած պատգամավորի թեկնածուին։ Բայց բնությունը չի կարող երկար ճանապարհ գնալ։ Ուր են հիմա պրիմիտիվ բռնակալները։ Իսկ ես ահա այստեղ եմ, ազգային ժողովի թիվ 1 ամբիոնի մոտ։ Մենք բոլորս լավ հիշողություն ունենք, ու մենք պետք է տեր կանգնենք մեր ազատություններին, մեր արժանապատվությանը, մեր երին։ Պետք է վերադառնանք առանց հայհոյանքների կյանքի։ Մեր երեխաներին պետք չէ հայհոյանքների խրախճանք։ Պետք է խաղաղություն, անվտանգություն է պետք։ Իսկ դրանք ներքին պրիմիտիվ կռվշտոցներով դրանց մենք չենք կարող հասնել։ Մենք լավ հիշողություն ունենք, եւ որևէ մեկը հուշ ունենա, թե գյադայական պահվածքով կարող է երկար ճանապարհ անցնել, տեղային բռնություններ բեմադրել եւ ընտրություններին պարտադրել փորձել։ Մենք եւ ես ամբողջ ընթացքում Սյունիքում եմ լինելու, կանգնելու ենք բոլոր ազատ ընտրել ցանկացող քաղաքացիների կողքին։ Մեր թիվ 1 օրակարգը պետք է լինի բանակի արդիականացումը, սոցիալական բեռի թեթևացումը ու մեր երկրի ժողովրդագրական եւ մյուս ռազմավարական խնդիրների լուծումը։ Քաղաքացիների խնդրանքով նաեւ պիտի անդրադառնամ ազգային ժողովի պատգամավորների խոսքին Սյունիքի հետ կապված։ Տիկնանցից մեկը նշել էր. «Այս Սյունիքում բոլոր մեղավորները վերջացնում են, պետք է պատժվեն»։ Այո, ամենուր պետք է պատժվեն մեղավորները։ Բայց Սյունիքի մասին խնդրում եմ, պահանջում եմ, շատ զգույշ խոսեք։ Ու այդ Սյունիքը այն Սյունիքն է, որտեղ թեժ մարտերով տնավորվելու հայապաշտպան ու հայաստանապաշտպան գործողություններ են իրականացրել Անդրանիկն ու Նշտեհը, ումից մինչև հիմա սարսափում է թշնամին։ Մեր մյուս պատգամավորը եկել այստեղից անհասկանալի ժղաձգումներ էր անում, թե բա սարքում ենք, էլի ասում եք Սյունիքի այս դպրոցը այն մանկապարտեր, հա բա պիտի ասեմ, որպեսզի ամրացնենք մեր սահմանամերձ բնակավայրերը։ Եվ լավ է, որ ինձ այսպես եք ճանաչում, Սյունիքի և սահմանամերձ բնակավայրերի խնդիրների նկատմամբ պահանջատեր, ոչ թե էժան սկանդալներով հայտնի դարձող։ Շնորհակալ եմ։